Ռուսաստանը հայտնվել է էգզիստենցիալ մարտահրավերի առաջ և չունի բավարար ռեսուրսներ իր շուրջը միավորող երկրների սուվերենությունը ճնշելու համար, նույնիսկ հետխորհրդային երկրների պարագայում, նկատում է քաղաքագետ Կարինե Գևորքյանը. Именно поэтому, поскольку Россия нуждается в обеспечении своей безопасности, Եվ հենց այդ պատճառով, այնքանով որքանով Ռուսաստանը կարիք ունի ապահովել իր անվտանգությունը, լինելով առաջատար երկիր, ռազմավարական դրությամբ, զենքով, բայց չունենալով բավականաչափ ռեսուրս, նոր դոմինանտը լինելու համար, այնպես որ ինքը Ռուսաստանը հետաքրքրված կլինի բարձրացնել ԱՊՀ երկրների սուբյեկտայնությունը։ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան, որը մեծացրել է ազդեցությունը կենտրոնական Ասիայի և Հարավային Կովկասի երկրների վրա, Ռուսաստանի համար երկդիմի գործընկեր է, մի կողմից կան տնտեսական շահեր և լուրջ պոտենցիալ, բայց կա նաև մյուս կողմը։ Ամեն պահի Թուրքիան կարող է մեջքով շրջվել և դա նույնպես բոլորը հասկանում են ու դրա մասին բարձրաձայն խոսում են, որովհետև հակասությունները կան և դրանք բավականին լուրջ են Սիրիայում, Իրաքում։ Քաղաքագետը նկատում է, որ Թուրքիան ստանձնում է հետխորհրդային տարածքում գլխավոր խնդիրներ ստեղծողի դերը, ընդ որում Ռուսաստանի համար ստեղծելով հնարավոր առավելագույն չափով խնդիրներ։ Անկարա будет использовать два участка этого постсоветского пространства, это прежде всего за Кавказией. Անկարան օգտագործելու է հետխորթային տարածքի երկու կետ. Առաջին հերթին Հարավային Կովկասը, որտեղ Թուրքիան ունի պրոքսի ուժ իդեմս Ադրբեջանի, եւ արդեն կա որոշակի շարժ կենտրոնական Ասիայում։ Մասնագետը հստակեցնում է, Էրդողանը խնդիրները ստեղծելու է առանց իր ձեռքերը կեղտոտելու և օգտագործելով իրեն ենթակա այլ ուժեր և շրջանակներ։ Անի Ավետյան, ժամը լրատվական։